անգամ այն մեր նախորդ զրույցին դուք ասացիք հնարավոր է, իսկապես հնարավոր տեսնում եք, որ միանան, միավորվեն, եւ ինչ կերպ դա պիտի լինի, Վազգեն Մանուկյանը առաջ գա, փորձի, ինչ որ ուրիշ առաջնորդներ առաջ գան, ինչ կերպ։ Տեսեք, ես անցյալ անգամ ասացի, դուք լավ ֆիքսեցիք դա, ուրեմն հայրը միաբանվել է իրանց համար, դա մի անգամ աղել են էլ Արարատ 73, չէ, կատակի ասես, մի անգամ 11 հոգի մի ուղությամբ են նա, ու մի գնդակի, ու մի դարպասի, ուրեմն այո, ես երբ անցյալ տարի ձմեռը լսեցի, որ 17 կուսակցություններ, անգամ չէ կրկրեցի, ինչ ընտրել են մի մարդու որպես համակարգող Վազգեն Մանուկյանի, ես ճիշտ ասեմ, կարող է դա ինչ որ հանակա, ինչա, բայց հետո պարզվեց, այո, այդպես է, եւ նայեք, մենք 1000 տարի մեկ անգամ այդպես բան չունեինք, որ հայկական 17 կուսակցություններ համաձայնություն կա ինչ որ արձում, այն էլ ինչ որ անձի պահով, չկար նման բան։ Հետո սկսեցի վերլուծել ու հասկացա, այսօրվա քաղաքական դաշտում Վազգեն Մանուկյանը օբյեկտիվորեն, դա ոչ արժանիք է, ոչ թերություն, օբյեկտիվորեն ամենաքիչ սուր անկյուններ ունեցող անձ է։ Ուրեմն ես հասկացա, որ ֆանտաստիկ մի կողմից, մյուս կողմից բնական բան է լավ, Վազգեն Մանուկյանին ընդունեցին որպես համակարգող, 17, և ես ահագին ուրախացա, ոգեշնչվեցի, բայց ինչ կատարվեց, իշխանությունները խայց գցին, արտահերտ ընտրությունների, ուրեմն 18 թվականի ընտրությունները խեր չստացանք, ընդհանրապես տեղել պաշտոնապես ասում, հայերը պետ չի, հայերին չի կարելի մոտիկացնել ընտրությունները։ Ինչ լավ որ ասում եք, թե չէ ոչ մեկի, ուրեմն այս ծրագրում Հայոց երկրի ռազմավարական ծրագրում մծվում են երկու ցենց, ովքեր իրավունք ունեն ընտրվեն, ովքեր իրավունք ունեն ընտրեն, և ասենք թե այնտեղ 4 բլոկ է ընտրվողների համար, ազգային, բարոյական, մտավոր, կամային։ Այդ բարոյականը ոչ չափենք։ Հա, այդ կա չափ։ Եթե մենք բարոյական մտցնենք Հայաստանի ոչ մի ժողովրդին հանգիստ թողեք, ամենասարսափելին, որ մեր մտավորականությունը, թե քաղաքային, թե մշակութային, 1% եթե անցնի, շատ լավ կլինի, որտեղ զիբիլ է 4 կողմը, բայց ի՞նչ նայտակ, սա էլ աստեղ նախատեսված, հիմա եթե այդ 17 կուսակցությունները հաջողվեց իմի գալ, ինձ համար ստեղ հանգույցային բառը իմի գալն է, մեզ մոտ իմի գալ չի ստացվում, ուրեմն լավ, ես գտնում եմ, որ մեր քաղաքական դաշտը կոպտագույն, հանցավոր սխալ արեց, որ վազեց արտահերտ ընտրությունները, չէր կարելի, ցավոք դա արդեն տեղի ունի, եկան նստեցին խորհրդարանում, մաքսիմում ինչին ասեն, շիշ շպրտեցին, ինչ անենք հիմա, ուրեմն հիմա շատ կոնկրետ, վրացիները մի լավ բառ ունեն, repeat, այդ անգլոսաքսեր, նշանակում է կրկնել, repeat-ը հա ֆրանսերենի, այսինքն այդ անձերը կան, այդ հիշողությունը շատ թարմ է, և որը հաջողվեց գոնե մեկնարկի ժամանակ, ուղղակի բոլորը պետք է իրանց ամբիցիաները մի կողմ դնեն, ռոբոտի պես հավաքվեն, և կոպիտ ասած կոլտերը դնեն սեղանին, և որոշեն, և սկսեն, ես շատ հետաքրքիր, բայց և ոչ հետաքրքիր բան ասեմ, Միացյալ Նահանգները երկար ժամանակ խուլիգան պետություն էր, բարի բունի իմաստով, 19-րդ դարում
Միացյալ Նահանգների մեծերը հավաքվեցին Օվալ սեղանի շուրջ, կոլտերը դրեցին սեղանների վրա և որոշեցին այն խաղ կանոնները, որոնք պետք է պարտադրվեն բոլորին, և երկիրը սկսեց երկիր դառնալ։ Հիմա այս պայմանական 17 կուսակցությունները, եթե Միացյալ Նահանգները երիտասարդ պետություն էր, մենք հո հինավորց, մտավոր, մշակութային ազգ ենք, այն նույն բանը կրկնենք, մենակ այդ 17 կուսակցությունների մոդելը կլինի 18, 20, կապչունի, նույն մեխանիզմը, այո, միացնելով բանը, Միացյալ Նահանգների այդ մոտեցումը։ Հասկանում եք, վերջացրեք, որովհետև հիմա ով է ճիշտ, ով է սխալ, թուրքը կգա բոլորի, բոյերը կհավասարացնի, յաթաղանը վզի կողքով կտանի, շատ քիչ ենք տարբերվելու իրարից։ Իմ առաջարկը շատ, այս այա, շատ ակնհայտ պարզ առաջարկը, ես բարդ բաներ չեմ առաջարկում, ինչ է խանգարում։ Քանի երկու-երեք ամիս հայերի մոտ, անհավատարի բանա, անձի շուրջքը, պետնացունել ճիշտ ընտրված, այո, կլինի է ձեր ասած անցումային կամ ժամանակավոր, ինչպես այդպիսի կառավարություն կլինի, նաև տեսակետ կար, որ կարող են ինչ-որ միտեղ իրեն հրճակել, միանգամից կառավարություն ձևավորվի, և առաջին քայլը դալնիկ աշխատի դա։ Նայք, ես օրինակ այնպես ստացվեց, ես Վազգեն Մանուկյանն էլ վաղուց գիտեմ, բայց ընդհանուր գիտեի, բայց մի գործով իմ ու իրա գծերը խաչվեցին, ես մի հատ հոդված գրել, որը հետո տպվեց 1990 թվականի սեպտեմբերի 21-ին, իմ հոդվածից ուղիղ 365 օր հետո Հայաստանը հռչակեց անկախությունը։ Այդ հոդվածը ես քննարկում էի Վազգեն Մանուկյանի հետ, այն ժամանակ ՀՀՇ-ի կենտրոնը տեխնիկայի տուն է Բաղրամյանի վրա, հիմա կարծեմ Սիրիայի դեսպանատունն է։ Ուիշն էր հետաքրիր, դե ես շատերի հետ եմ շփվել, ուրեմն քնարկում էինք իմ հոդվածը, ինքը հետաքրքրվեց, բայց մի երկու տեղ չհամաձայնվեց հետը, այդ մի երկու տեղից մեկը իրադիտողություն ընդունեցի, մյուս ասեցի, համաձայն չեմ, սխալ եք, հիմա ռեակցիան իրան ինձ համին զարմացրեց, ինքը ասեց, մի հատ էլ հիմնավորի, հիմնավորեցի, սկսեց, այսինքն, ինչ եմ ուզում ասեմ, Վազգեն Մանուկյանի մոտ կա մի հատկություն, որը այո, շատ հայերես չունենք, լսել, այսինքն ֆիդբեք, հետադարձ կապ, ես իրան, այն ժամանակ իրանց աստղային ժամն էր, չէ, քթները տնգել էր, բայց Վազգենի հետ խոսանուց, մարդ ասեց, մի րոպե, ասի, մի հատ եմ ցույց տալիս քեզ, լսեց, ասեց, հետաքրքիր, ու հետո ես այդ հոդվածը դուրս եկա, այդ հոդվածում իրադիտողությունը ես հաշվի առել, իսկ այն մասը գրեցի այնպես, որ ես էի տեսնում, այսինքն մի ակնհատ էր, չէ, բայց այդ ունակությունը ընդունել հետադարձ կապերը, ու ես հասկացա, այդ սաղ հիշեցի էլի պայերկային կյանքում, որ Վազգեն Մանուկյանը, քանի որ ունի լսելու ունակություն, ունի մեծ փորձ, վերջ-վերջով դուք ասացիք, ինքը եղել է պաշտպանության նախարար, ընդ որում այն ժամանակ ամենամեծ հաջողություններ են եղել, բայց մինչև այդ ինքը եղել է վարչապետ, առաջի վարչապետ և այլն, և ինքը, ուրեմն ասեմ, Վազգեն Մանուկյանը եղել է, ինքը ինչքան ես գիտեմ, Ղարաբաղ կոմիտեում ուներ վետոյի իրավունք, և փաստորեն ինչ տեղի ունեցավ անկախ Հայաստանի ժամանակ, Լևոն Տեր-Պետրոսյան դարավ նախագահ, ինքը վարչապետ, այսինքն ինքը իր ամբիցիաները զսպեց և գնաց թիվ երկու պաշտոնի վրա, ես այդպես եմ ասկանում, այսինքն ինքը ոչ միայն կարողանում է լսել,
Եվ երկրորդը, այո, ինքը ամբիցիաները իրան չեն խեղդում, այդ հայկական առատներն են, չլսել ու ամբիցիաներ։ Այդ դրա համար ես սենց բան եմ առաջարկում։ Շնորհակալություն, հույսով, որ մենք առաջիկայում մյուս ինձ կթողնեք, ես սա ծանոթանում զրայ, թե չէ, դա դեռ դա վերջնական մշակված չէ։ Չէ, դա հիմա գնում է փորձակ զնում։ Որ մենք այստեղ 10 կետերին առավել մանրամասն առաջիկայում ծանոթանանք։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալություն, որ հետևում եք մեզ, մնացեք մեզ հետ, մի քանի րոպեից մենք նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն, բարևեցի։